Պարեպցե սիրելի հայրենագիցներ, այսօրվա զեկույցս կկենտրոնացնեմ հարցումներում, որ ինձի ուղված են համաժողովի վերաբերյալ, գործունեություններս մարզերու մեջ և ապագային ինձ ծրագիրներ ունեմ։ Համաժողովը սպասածիս չափեն քերազանցեց, որովհետև առաջին անգամն էր, որ Հայաստանի մեջ նման ձեռնարկման գգադարեի, վարժ երևելի թացախոսներ էին, և հանրությունը համապատասխանորեն թրական կերպով արձագանքեց։ Ինչ է հաջորդ կայլը։ Հաջորդ կայլը երկու ուղղությամբ կուզեմ առաջանալ, մեկը որ կուզեմ ասնյութը ազգային բանչադիրությունը և համահայկական պետականությունը դարաձել համարասրական միջավայրի մեջ, բանասիրական ուսանողներու, բատմասիրական, արևելագիտության, լեզվապանության ուսանողներուն և իրենց ծրվել և պաշխել այդ երեք հատորները, որ ազգային մահանչադրության կվերաբերին։ Նպատակը այն է, որ համալսարանները մեր ապագա մտավորականներն են, որ բարձր թիրքերում պիտի հասնին, և իրենք դեղյակ լալով խորապես միջազգային օրենքներուն և մեր պահանջներուն կարենան այդ ընթացքը առանց ընդհատելու շարունակեն և պահանջադեր լան մեր հողային նյութական, հարստության, մշակութային և այլ պահանջներուն, որ մենք ունին Թուրքիան և Ադրբեջանը։ Հայը պետք է գիտնա, թե Հայաստանի և Սփյուռքի մեջ, որ առանց հողի ազգը չի գնար գոյատևել։ Ներկա Հայաստանի հողատարածքը մեզի հատկված հողատարածքին 1/5-ն է։ Հակառակ որ ներկա վարչակարգը գցե Հայաստանի հողատարածքը 29,800 քառակուսի կիլոմետր է, ադիգա ջզմված, փզպտված Հայաստանի բռնակրված հողատարածքին 1/5-ն է։ Ուստի, ինչպես ասած եմ, մենք ունինք միջազգայինորեն մուրհակ, կգոչվի Ոսինյան իրավարար վիճիր, 104,000 քառակուսի կիլոմետրեր, որ ադիգա արևմտյան Հայաստանի հողատարածքն է, Վան, Բիտլիս, Էրզրում, Դրաբիզոն, իսկ արևելյան մասը, որ Ադրբեջանը կրաված է, ադիներ կրաված է League of Nations-ի մեզի դրամատրած 162,000 քառակուսի կիլոմետրի մեջ այդ հողատարածքը կներգրավվի Թաշտային և Լեռնային Ղարաբաղը, 7 շրջանները, Արձվաշենը, Քարթվանը, Նախիջևանը և Չավախքը։ Չմոռանք, որ Չավախքն էլ հայկական հող է։ Ներկա վարչակարգը զիջեցավ Ղարաբաղը առանց բացադրության ապասկային որոշումով։ Արդարացում չեմ գտնել ես, իրենք գրնան 1001 պատճառներ ասել, բայց եթե վարչակարգը ազգայնական լար, այդ հողատարածքը չէր դար։ Եվ կարևոր հարցը ասե, որ ներկա վարչակարգը և Դեր Բեդրոսյանին սկսյալ 1951-ին ի վեր Հայաստանի վարչակարգերը Սփյուռքը չեն նկատած իսկական հայեր։
Հակառակ որ իրենք գոչեն ասկայնությամբ հայեր։ Եթե սպյուրքը հայ է, որ գոչեն սպյուրքը հայ, Սյուրիա հայ, Լիբանա հայ, Ունա հայ, Իդալա հայ, Ամերիկա հայ, Ֆրանսա հայ, Ռուսա հայ, ինչու համար անոնց Հայաստանի քաղաքացիություն չեն դար։ Մենք միջազգային օրենք են դարբեր ազգ ենք։ Հայերս ենթարկված են ցեղասպանության, այսինքն մենք հայերս հայրենազուրկ ենք։ Նույնիսկ Հայաստանի բնակչության գեծը հայրենազուրկ է, որովհետև իրենց հայրենիքը Վանը, Մուշը, Միտլիցը, Էրզրումը, Գարինը, Գարսը, Արդահանը, Իգտիրը, Ալաշկերտը իրենց հայրենիքն էր։ Թուրքը բռնակրավեց և վտարեց իրենց։ Եթե չվտարեց, ծնողնին կլխադեց, սպանեց, իրենք էլ որպես որդ եկան և կենտրոնացան մեծ մասով Գյումրիի մեջ։ Գյումրին եղած է որբերու քաղաք և ջանցված է ատպես։ Ուրեմն, աս որբերու մեկ մասը եկան Արևելյան Հայաստան, մեկ մասնալ ծրվեցան աշխարհում մեկ, արևմտյան երկիրները, միջին արևելքը։ Ներկայիս մեծ մասամբ հաստատված են Ամերիկա, Եվրոպա, Ավստրալիա։ Մենք գուզենք ազգահավաքնել այս սպյուրքահայերուն հայրենիքը ուր է, Հայաստան չէ։ Եթե Հայաստան է, ինչու համար Հայաստան է իրենց ինքնության, պատկանելության թուղթ չի դար, այսինքն քաղաքացիություն։ Իրենք միտեցեն, որ Հայաստան պետք է քան զինվորություն ունեն, բարդավորություններ կատարեն։ Ադիգա անհրաժեշտ չէ։ Անհրաժեշտությունը ան է, որ հոգվով հարազատորեն գավին Հայաստանի, իրենց ունեցվածքին, մտային կամ նյութական մեկ մասը կենտրոնացնեն Հայաստանի մեջ։ Հայաստանը զորացնեն, Հայաստանը արդյունաբերական, ռազմարդյունաբերական, արևտրական և այլ մարզերում մեջ առաջնագարկ երկիր կազմեն։ Դերբեդրոսյանը մինչև այսօր ադ հեռանկարը չեն ունեցած, համահայկական հոգեբանություն և մտածելակերպ չեն ունեցած, որ պետք է փոխվի։ Հայաստան 3 միլիոնեն նվազ բնակչություն ունի, չի գրնարկոյադևել աս վիճակի մեջ, երբ որ երկու կողմեն, Ադրբեջանի և Թուրքիո կողմեն գջծմվի շարնակապար և սահմանային սրճանները կպզկտվին։ Հերանգարային վարճակար պետք է ունենանք Հայաստանի մեջ։ Ասկայնական կարավարություն պիտի ունենանք, պետություն պիտի ունենանք Հայաստանի մեջ։ Եվ այդ ասկայնական կարավարություն ունելալու համար պիտի ունենանք համահայկական պետականություն։ Սպյուրքը Հայաստանի կարավարության մաս պիտի կազմե։ Խորհրդարանի մեծ մասը պետք է սպյուրքահայ լինեն։ Աս հոգեմտավոր թրությունը, եթե չկազմավորվի Հայաստանի մեջ, Հայաստանի հողերը միտքրավին Թուրքի և Ադրբեջանի կողմ է։ Այս է ուզած հայության։ Հայաստանը հայ է, գուզե, որ իր հողադարածքը Ադրբեջանը քրավե կամ Թուրքը քրավե, քան թե սպյուրքահայը հաստատվի։ Հերանգարային մենք վարճագարդ պիտի ունենանք Հայաստանի մեջ։
Այլասերված մտայնություն գա Հայաստանի վարչագարքի մեջ։ Ցեվապանությունը դիրած է խորքային, նյութային իրականության։ Ցեվական օրենքը գադարեն ազգայնական գործունեությունը, մագերեսային, սպիրկային բիտրվի Հայաստանի քաղաքացիություն, որը սպիրկայս կա հարազատ Հայաստանի հայության հետ և իր հայրենիքը, և որ ուզե կա և հաստատվի, և հատ երգրի պարորության օգտակարը լա։ Աս պետք է լա հերանգարը Հայաստան ապրողի և Հայաստան գարավարողի, եթե հատ հոգեբանությունը չունի, ասել է ար բացկային է, ասկա վնաս է։ Իսկ ինչ կվերապերի իմ ծրագիրներուս, համաժողով կազմեցինք, որ բավական, թրական, արձական կդավ, բացացական որևէ արդայդություն չգար, և ամեն մարդ կարծնե, թե ինչ է հաջորդ կայլը։ Հաջորդ կայլը երկու է։ Մեկը, որ գուզե մատ կաղապարը համալսարանի աշակերտներու և անձնագազմի մեջ տարածեն, ապա գազմել խմբագմը գարող անձերու միջոցով, որ համալսարանի դնորենները լանզանազան մարզերու մեջ, և համահայկական պետականության քաղապարը դարձնել իրականություն, որովհետև ըստ ինձ ասված քաղապարներու և գործիքներու, որ Հայաստանի պետք է միտիլա թերևս Հայաստանի սահմանադրությունը փոխելու կամ օրենսդրությունը պետք է փոխվի, ուրեմն դա աշխատանքը հայաստանապնակ կարևոր անձերու, մտավորականներու, իրավապաններու, պատմապաններու միջոցով առաջ պիտանին, որ օր առաջ սպիրկահայերուն դրվի Հայաստանի քաղաքացիություն։ Երբ որ ադիգալնա, պիտի սկսին քարոշչություն սպիրկի մեջ, որ անոնք, որ գուզեն Հայաստան հաստատվիլ, միտնայինք գարելություններուն, դե ինչպես կարելի է իրենց դեղափոխվիլը կամ գործունեություն հաստատելը թյուրացնել Հայաստանի մեջ, որ Հայաստան ծաղկի և ունենա պաշտպանական ինքնահավ, ինքնապահ կարողություն, այսինքն Հայաստան դառնա ռազմաարդյունաբերական կետրոն։ Աս հերանգարներուն ծրագիրները արդեն ունի միտքիս մեջ և ունի աջակիցներ և այդ ուղղությամբ կաշխատենք, և հուսով եմ, որ աս վարչագարկը, եթե չի համացայնի, հաջորդ վարչագարկի ժամանակ մեծ գործունեություն կդանենք այդ ուղղությամբ։ Աս խոսքերով կավարտեմ այսօրվա զեկույցս և կհանդիպենք հաջորդ անգամ։